Բասմաստ չէր, այդ մեքենա ես չէի սպասում, որ կշահեմ։ Հայ լոտոյի 7-րդ ավտոմեքենայի հաջողակ շահողն արդեն հայտնի է։ Նա Արարատի մարզի վերին Արտաշատ գյուղի բնակիչ Կարինե Վարդանյանն է։ Նա ավտոմեքենան խոշոր շահում է և առաջին անգամ եմ շահում։ Շնորհավորում եմ, կանաչ ճանապարհ։ Բոլորին էլ մաղթում եմ, որ շահեն։ Հայ լոտո, սլացիր քո հաջողությանն ընդառաջ։